Փետրվարի 8-ին ժամը 18:55-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հանցագործության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Մի տղամարդ զանգահարել էր 102 հայտնել, որ Նորագավիթի առաջին փողոցի տանն իր մորաքույրը մահացել է։ Ահազանգով մեկնած օպերատիվ քննչական խմբերը, փորձաքրյագետներն ու դատաբժիշկը տեղում պարզեցին, որ 81-ամյա Լուսիա Մկրտչյանի պարանոցին կտրած ծակած վնասվածքներ կային։ Միայնակ բնակվող կնոջը սպանել էին։ Դեպքի առթիվ տարածքային քննչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քննչական գործողություններ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության ու Շենգավիթի բաժնի ծառայողների համատեղ աշխատանքի արդյունքում առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտվեց թարմ հետքերով։ Հաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ թոշակառուին դանակով հարվածներ է հասցրել նույն թաղամասում բնակվող 44-ամյա մի տղամարդ։ Կասկածվողին հայտնաբերելու միջոցառումները հանգուցալուծվեցին դեպքից ժամեր անց, արդեն փետրվարի լույսին գիշերը։ Տղամարդը ժամը 4-ին հայտնաբերվեց հենց Նորագավիթում ու բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց ոչ միայն հանցագործության գործիք դանակը, այլև մարիխուանայի նմանվող զանգվածներ ու տարբեր տրամաչափերի եւ հրազենների փամփուշտներ։ Բերման ենթարկվածը ոստիկանությունից ներկայացվել է տարածքային քննչական բաժին, տվել խոստովանական ցուցմունք ու ձերբակալվել։ Նշանակվել են փորձաքննություններ, սպանության հանգամանքները, այդ թվում շարժառիթը նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունվար-փետրվար ամիսներին Արաբկիր վարչական շրջանում արձանագրվեցին բնակարանային գողության դեպքեր, հափշտակում էին տարբեր իրեր, համակարգիչներ, բջջային հեռախոսներ, ինչպես եւ փող, ոսկյա ու արծաթյա զարդեր։ Բնակարանների դռները բացում էին կամ հարմարեցված բանալիներով կամ կոտրելով։ Սեփականության դեմ ուղղված հանցագործությունները բացահայտելու նպատակով Արաբկիրի քրեական հետախույզները համագործակցեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ու Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գործընկերների հետ։ Համատեղ աշխատանքի արդյունքում նախ պարզվեց կասկածվողների ինքնությունը, ապա փետրվարի 5-ին Երևանում բնակվող 37 եւ 31 տարեկան տղամարդիկ հայտնաբերվեցին ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեցին ոստիկանության Արաբկիրի բաժին։ Նրանք ներկայացվեցին տարածքային քննչական բաժին ու ձերբակալվեցին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների ու քննչական գործողությունների շնորհիվ հիմնավորվեց, որ նրանք բնակարանային գողություններ են կատարել ոչ միայն Արաբկիրում, այլև Դավիթաշենում, Նորնորքում ու Զեյթունում։ Հարուցված քրեական գործի շրջանակներում խուզարկվեցին ձերբակալվածների տները, հայտնաբերվեցին բանալիներ ու դուռ բացելու հարմարանքներ, ինչպես եւ բազմապիսի իրեր, որոնք նախնական տվյալներով հափշտակվել են։ Իրենց իրերը ճանաչած անձանց խնդրում ենք դիմել ոստիկանության տարածքային ստորաբաժանում կամ զանգահարել 102։ Ոստիկանության Եղեգնաձորի բաժնում ստացվել էին օպերատիվ տվյալներ ապօրինի որսի վերաբերյալ։ Տվյալներն իրացնելիս բաժնի ծառայողները համագործակցեցին մարզային ոստիկանության գործընկերների եւ Վայոց ձորի անտարտնտեսության աշխատակիցների հետ։ Միջոցառումների արդյունքում փետրվարի 4-ի երեկոյան ապօրինի որս կատարելու կասկածանքով Հերմոն գյուղից բերման ենթարկվեց Եղեգիզ գյուղի բնակիչ 25-ամյա մի երիտասարդ իր վարած Opel Astra Magnish-ի մեքենայով հանդերձ։ Քիչ ավելի ուշ նույն կասկածանքով Եղեգիզ գյուղի Սիրանույս ճամբարի մոտից բերման ենթարկվեց եւս 3 հոգի։ Նրանցից մեկին նույն գյուղի 19-ամյա բնակչի ուսապարկից խուզարկությամբ հայտնաբերվեց մորթված եւ մաշկված կենդանու մարմին, իսկ 23-ամյա երևանցու մոտ մեկ փողանի ողորկափող որսորդական հրացան։ Հրացանն օրինական էր, բայց նրանց արարքը ոչ։ Բերման ենթարկվածները հայտնել են, որ մաշկազերծված կենդանին կարմիր գրքում գրանցված Բեզոարյան այծ է, որը ժամեր առաջ երևանցին որսացել է Սիրանույս ճամբարին հարակից Լեռան լանջին։ Հայտնաբերվեց նաև դեպքի վայրը, որի զննությամբ էլ այծի գլուխն ու մորթին։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է տարածքային քննչական մարմնին, կատարվում է նախաքննություն, սակայն հարցն ունի եւ բարոյական կողմ, իսկական որսորդը միշտ է պահում որսորդության բարոյական նորմերը։
Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տվյալներն իրացրին փետրվարի 6-ի երեկոյան։ Ժամը 18:50-ին Մայրաքաղաքի Անդրանիկ Իոսիֆյան փողոցից ապօրինի թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով բաժին բերման ենթարկվեց նույն փողոցի բնակիչ 37-ամյա մի տղամարդ իր Մերսեդեսով հանդերձ։ Նրա մոտից հայտնաբերվեց լիրիկա հոգեներգործուն դեղահաբ եւ պլաստիկ տարամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող սպիտակ բյուրեղանման զանգվածով։ Նշանակվեցին տոքսիկոքիմիական եւ դատաքիմիական փորձաքննություններ, տղամարդը ձերբակալվեց։ Դեպքի առթիվ հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշմամբ նաեւ խուզարկություն կատարվեց ձերբակալվածի բնակության վայրում։ Հայտնաբերվեցին օդամղիչ ատրճանակի գազաբալոններ ու Մակարով ատրճանակի փամփուշտներ։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Գորիսի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ փետրվարի 6-ին բաժինը ներկայացել 25-ամյա մի երիտասարդու կամավոր հանձնել գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ, հայտնելով, որ այն հետը բերել է Արցախից։ Ագարակ քաղաքի 60-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Մեղրիի բաժնում կամավոր հանձնել է տոս տիպի հրացան ու տարբեր տրամաչափի եւ հրազենների 200-ից ավելի փամփուշտ, որոնք ըստ նրա ձեռքեր բերել տարիներ առաջ ու պահել այգետնակում։ Գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգի 60 փամփուշտն ու պահունակները ոստիկանության Եղեգնաձորի բաժնում կամավոր հանձնել է Մալիշկա գյուղում բնակվող 55-ամյա մի տղամարդ։ Նրա այդ բացատրական աշխատանք են իրականացրել ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության ծառայողները։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել նաև ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության տարածքային ստորաբաժանումներում։ Գավառում եւ Ծովազարդ գյուղում բնակվող երկու տղամարդ Գավառի բաժնում կամավոր հանձնել են տոս տիպի հրացան, ինքնաշեն ատրճանակ, պայթուցիչով F1 տիպի նռնակ ու փամփուշտներ։ Փետրվարի 5-ին էլ ոստիկանության Վարդենիսի բաժնում արձանագրվել է ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Մեծ Մասրիկ եւ Ակունք գյուղերի 3 բնակիչ բաժին են բերել տարբեր տեսակի 6 նռնակ, ինքնաշեն ատրճանակ, տոս տիպի հրացան ու տարբեր տրամաչափի եւ հրազենների 100-ից ավելի փամփուշտ։ Ճամբարակի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Արտանիչ գյուղի բնակիչներից մեկը բաժնում հանձնել է կրակող սարք F1 տիպի նռնակներ իրենց պայթուցիչներով ու տարբեր տրամաչափի 70-ից ավելի փամփուշտ։ Արտաշատի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում էլ մի քաղաքացի Մրգավան գյուղի գերեզմանատան մոտ թողել էր պայթուցիչներով 4 նռնակ, 30 փամփուշտով լիցքավորված ինքնաձիգի պահունակ ու տարբեր տրամաչափի 30-ից ավելի փամփուշտ։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել նաև ոստիկանության Վաղարշապատի, Ախուրյանի եւ Մուշի բաժիններում։ Բացատրական աշխատանքի արդյունքում բաժիններ են բերվել տարբեր տեսակի նռնակներ, նռնակների պայթուցիչներ, ինքնաձիգի պահունակներ ու տարբեր հրազենների եւ տրամաչափի, այդ թվում խոշոր տրամաչափի 100-ից ավելի փամփուշտ։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս ուղղությամբ ոստիկանության ծառայողների միջոցառումները շարունակվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 8-ից 9 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 72 դեպք, որից 7-ը նախկինում կատարված։ Մասնավորապես խարդախության 14, անձնական ունեցվածքի գողության 12, մարմնական վնասվածք պատճառելու 8, յուրացման կամ վատնման եւ թմրանյութի հայտնաբերման 6-ական, ապօրինի ծառահատման ու ընտանեկան բռնության 4-ական, 16 տարին չլրացած անձի հետ սեռական հարաբերություն ունենալու 2, պետական հասարակական ունեցվածքի գողության գույքը դիտավորությամբ վնասելու, մարդկանց առևտրի կամ սեռական շահագործման, պաշտոնյական լիազորությունների չարաշահման, բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, ծեծի կամ ապօրինի այլ բռնի գործողություններ կատարելու, պաշտոնյական անփութության, առողջությանը ծանր վնաս հասցնելու սպառնալիքի եւ ծեծի մեկական դեպք։ Հայտնաբերվել է 8 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 9 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 6 եւ մարմնական վնասվածք պատճառելու 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։
Հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության Էրեբունու բաժնի կողմից որոնվում է տեսագրությունում պատկերված տղամարդը։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Էրեբունու բաժին կամ զանգահարել 102 096 20 09 00 հեռախոսահամարներով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Արարատի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է Սուրենավան գյուղի բնակիչ 71-ամյա Հրանտ Գաբրելյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արարատի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 63-ամյա Անահիտ Սմբատյանը։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մաշտոցի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։